Հեղբրջին դերիս ուսյանով գողջունեմ ձեզ բոլորը ծիրել եղբայրներ քույրեր, ուր որ ալ գտնվիք, ինչպեսի վիճակի մեջ ալ գտնվիք, թո այս բաղը յուրական չուրիս համար հատուկ բաղ մլլա, եկեք գետրոնանանք աստծո խոսքին վրա, կշարունակենք մեր սերդողությունը առաջին Թեսաղոնիկեցվոց 5-րդ գլուխին, առաքյալը գխոսի գարբ բատվերներ կուտա նախ խոսեցավ, որ եկեղեցի մեջ աշխատողներ անուն որոք գհոգնին, հոգևոր սնունդ կպատրաստեն, զանոն քնահատեն, հարկեն եւ հնազանդին, եւ նաեւ 14-րդ համարը մինչեւ 24 համարները զանազան բատվերներ կուտան, 14-րդ համարի մեջ արդեն 4 բատվերները միայն այս համարի մեջ է, որուն 3 բատվերներու մասին անդրադարձանք, այսօր երգայնամիտ եղեք բատվերը ուդա։ Մակրոթիմի ունարեն պնակիրը, մակրոթիմի։ Մակրոթիմի գնշանակ է ճնշող գացության դակ չիվարվիլ։ Երբ մեկը կուհասցեիտ կեզի գվիրավոր է, կուհասցեիտ սխալ դարացայնություններ գնե, ագանչիտ այնպեսի լուրեր գահասնի, որ շիդակ չէ, թուն այդ բոլորին դակ ընջված գսկաս, եւ ոչ հավատացյալը անմիջապես գպատասխանե, սակայն երգայնամիտը չի պատասխաներ, այդ ճնշումներու դակ չի խոսիր։ Բայց ուր գտնենք երգայն մտությունը, ուրգի է գրնակ ցերկ ցկել, որ հոս առաքյալը գսե երգայնամիտ եղեք, ուր գրնակ գտնել սիրո մեջ, սերը երգայնամիտ է, գիշեք սուրպոքին բդուղն է, սուրպոքին երբ մեր սրդերու մեջ ունինք եւ լեցված ենք անով, իր առաքինությունները իհայտ կուքան, որոնց մեկն է երգայնամիտ։ Շատ լավ առաքինություն մնե երգայն բդությունը, շատ մադեններ երբ փախումներ դեղի ունենան, եւ ամբիչաբես մարդիկ կբադասխանեն, դակը դակուն չերմության մեջ, փարգության մեջ, մեկը մույսին գխոսի, մույսը անոր գբադասխանե, եթե երգայնամիտ ըլլային, այդ ճնշումներուն դակ չի խոսեին, խնդիրը շատ ավելի լավ բիդլար։ Շատ կարևոր առաքինություն մնե, խնդրենք աստուծմե, որ երգայնամիտ ըլլանք։ 15-րդ համարը գսե, զգուշացեք, չլա որ մեկը չարության փոխարեն չարություն հադուցան է մեկուն, հաբա ամեն ադեմ պարիկ ընելու եդևե եղեք, թե իրարու և թե ամենուն։ Այստեղ 5-րդ բատվեր գուտա, չարության փոխարեն չարություն չհադուցանել։ Մեր դերնալ լերան քարոզին մեջ հստագրավ, եթե գարտանք Մատթյոսի 5-րդ գլուխը, ոնդեղը 18-19 համարներու մեջ Հիսուս կսե, «Քանզի ճշմարտ աբես կսեմ ձեզի, ներողություն, որ գսե անդեղը ձեզ հալածողները օրհնեցեք կսե և մի անիծեք»։ Այդ համարն է Մատթյոսի 5-րդ գլուխի մեջն է։ Ուրեմն ասալ ուրիշ բատվեր մնե, եւ առաքյալը գսե իրականության մեջ այս բատվերները, այս ասեմ, որ շնորհքին բատվերներն են, շնորհքին բատվերները բոլորովին դարբեր են, դարբեր են, այնպես որ շատ ավելի ծանր են օրենքի դված բատվերներ են։ Հավանաբար հին ուխտի դնդեսության մեջ այդ օրենքներ դրվեցան, որպեսի վայրակությունը չդարածվի աչքի դեմ աչք և այլն, ձերքի ձերք, ձերքի դեղ ձերք, բայց Հիսուս եկավ և նոր բատվերներ տվավ, վրեժխնդրությունը իմս է գսե, այնպես ուսուցանեց։ Շնորհքի մեջ դրված բատվերները շատ ավելի դժվար են, սակայն շնորհքը
պետք երած զորություն ու գուդա, որբես այդ պատվերները կործատրենք։ Չարին չարություն անելով մի հաղթեր կսե արակյալը։ Ուրեմն Հիսուս ուսուցումին հետ զորություն ալ գուդա, որ մարդը գադարե։ Աշուշտ այս ուսուցումը, ինչ որ դերը գուսուցանե եւ արակյալները, ընդունելի չէ շատ մահվադացյալներու համար։ Անոնք վրեժխնդրությունով լեցված են եւ եթե վրեժխնդիր չլաս, դգարություն կհամարեն։ Սուրբ Օգոստինոս գսե, չարություն ընողին պետք է դեսնենք մեկը, որ հիվանդ է եւ աշխատին փուժել զայն։ Եթե ես ալ չարություն ընեմ, անոր մագարտագին գիչնեմ, ինչ հասկացանք, իմ եւ մույսին դարբերությունը գա, չի գա։ Հովանես ոսկեպերան գսե, գրագը ուրիշ գրագով չես կրնար մարել, գրագը չուրով գմարեն։ Եվ եթե հավատացյալը չուր թափողի թերը գադարե, թիմացինին ավելի լավ գաստե, մինչև իսկ անոր աբաշխարության միջոց կլլա։ Ինչպես արակյալը Հրոմայեց պոստուղթի մեջ կսե, 12-րդ գլուխի մեջը կսե, սիրելներ, վրեժ խնդրություն մի ենեք ձեր անձերուն համար, հապապարգության դեղ դվեք, վասնզի քրված է վրեժ խնդրությունի իմս է, ես պիտե հատուցանեմ գսե դերը, ուստի եթե կուտշնամիտ անոթե ծերը, հաց դուրանոր, և եթե ձարավ է, չուր դուրանոր, կանզի զայ սնելով, անոր կլխում վրա գրագի գայ ձեր պիտի թիզես։ Չարեն մի աղտվիր, հաբա պարիով հաղտե չարին։ Այնպես որ չարություն ընողը ինչու համար չարություն գնե։ Պատճառները շատ են, որտև չար է։ Ես ալ նույնը պետք է ենեմ։ Անշուշտ ոչ։ Պետրոս Արաքյալ լավակույն խրադը գուտա իր նամակի մեջ։ Առաջին Պետրոս 3:9-11 գսե, չլավոր չարության փոխարեն չարություն հատուցանեք, գամ նախադինքի փոխարեն նախադինք, այլ ընդհակարակն օրհնեցեք, գիտնալով, որ այս բանին համար կանչվեցաք, որպեսզի օրհնություն ժառանգեք։ Վասնզի ամբոր գուզե կյանքը սիրել ու բարի օրեր տեսնել, իր լեզուն թող թատրեցնե չարութենե, ու իր շրթունքները նենքություն խոսել է, չարութենե ետ քաշվե ու բարություն ընե, խաղաղություն փնտրե եւ անոր յետևեն երտա։ Եվ այստեղ Պողոս Արաքյալ գսե, ամենադեն բարիք ընելու յետևե եղեք, թե իրարու եւ թե ամենուն, քրիստոնյային սկզբունքը բարիք ընել է ու ոչ թե չարիք, աստծո գամ քնալ այս է։ Թարցյալ Պետրոս Արաքյալ իր նամակի մեջ գսե, առաջին նամակի մեջ 2-րդ գլուխ 15-րդ համար գսե, վասնզի աստծո գամքը այս է, որ բարեքործ ըլլալով անխելք մարդոց դքիտությունը բաբանցեցնեք։ Կտեսնեք աստծո խոսքը ինչ կուսուցանե։ Քրիստոնեան սկզբունքը բարիք ընել է։ 16-րդ համարը կգարտանք, գսե, ամենադեն ուրախ եղեք։ Այստեղ 6-րդ պատվերը գուտա։ Ամենադեն ուրախ եղեք։ Փիլիպեցվոց մեջալ պատվեր մգա, Փիլիպեցվոց 4-րդ գլուխի մեջ, 4-րդ համար, ուրախ եղեք Տերոջով ամենադեն, թարցյալ գսեմ ուրախ եղեք։ Գարելի բան է, որ մարդը ամենադեն ուրախը լա։ Երբ որ հասկանանք այս բարին իմաստը, անշուշտ գարելի է։ Ոմանք ձայրահեղ խմպակներ, հարարմանություններ այս համարը արին ուրախ եղեք Տերոջով, և այնպես մը մեկնեցին, որ անոնք կահ-կահ-կահ գխնդան, և միշտ ասպես երջանիկ են, ուրախ են, ինչալ ըլլա, և այլն խումբեր կան, խմպակներ կան, որոնք կխնդան,
Բոր կամ բոր խնդաս ատքան Սուրբ Հոգեով գլեցվիս, որովհետև ուրախությունը Սուրբ Հոգին բդուղն է։ Սակայն ուրախությունը քահքահ խնդալ չէ։ Հունարեն բնակիրը լավ դրամատրություն գսե, ուրախ այդ կնշանակե։ Գրնանք նեղություններու, դժվարություններու մեջ լավ դրամատրություն ունենալ։ Սուրբ Գիրքը ուրբոր ուրախ փարը գործած է, այս է իմաստը, ներքին լավ դրամատրություն։ Երբ ես հիվանդ եմ, կամ ինձ սիրելի մը հիվանդ է, բժիշկները հույս չեն տված ապրելու, ես չեմ գնար քահքահ խնդրել, խնդալ, բայց ներքին լավ դրամատրություն կունենամ, Սուրբ Հոգին գուդա այդ դրամատրությունը, ուրախությունը Սուրբ Հոգին բդուղն է։ Երբ մեկը Սուրբ Հոգիով գլեցվի, ներքին լավ դրամատրություն ունենա, ինչպեսի վիճակներում մեջալ գտնվի։ Երանի թե խորինք այս ճշմարտություններով շուրջ, եւ եթե բադահի ցանկիդ մեջ դակնու վրա լաս, դերո չկնա, եւ խնդրե անգե, որ Սուրբ Հոգին քեզ թողնեցնե, դրամատրվե անոր, եւս է ով դեր, ես շվարած եմ, դխուր եմ, հուսահատ եմ, կխնդրեմ, զիս ուրախացուր։ Եվ այսպես ներքին լավ դրամատրություն պիտի ունենանք։ Եթե դերը գամի քալ ուրբաթ, պիտի շարունակենք 17-րդ համարեն, եւ հոն պիտի տեսնենք 7-րդ բադվերը։ Աս կայնով բավարարվինք, թող դերո չխաղաղությունը ձեր բոլորին է դլա, երգայնամի դլանք մենգալ, չարության փոխարեն չարություն չհաձուցանենք, եւ միշտ դերոջմով ուրախլանք, անոր օրհնությունը եւ խաղաղությունը ձեր բոլորին է դլա, ամեն։